Ողջույն հարգելի հայրենակից, եթերում ենք հաղորդաշարն է։ Աշխարհի տարբեր երկրներում գունավոր հեղափոխություններ իրականացած եւ իրականացնող, դրանք ֆինանսավորող հայտնի գործարար Ջորջ Սորոսը վերջերս այսպիսի հայտարարություն արեց, թե Ռուսաստանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև պատերազմը պետք է շարունակվի մինչև վերջին ուկրաինացին։ Սա իհարկե նշանակում է արևմուտքին պետք են զոհեր, արևմուտքին պետք է արյուն։ Եվ մենք պետք է փորձենք հիմա հասկանալ, թե ինչ է կատարվում հետխորհրդային երկրներում եւ ինչ է կատարվում մեր երկրի դեմ։ Այս ամենը բացահայտելու եւ ներկայացնելու համար այսօր ես մենքի տաղավար եմ հրավիրել Վերելք ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնի նախագահ Սասուն Սարիբեկյանին։ Բարև ձեզ, պարոն Սարիբեկյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ես իզուր չէ, որ սկսեցի Սորոսի այդ խոսքով, Սորոսը հայտնի է, այո, տարբեր երկրներում գունավոր հեղափոխություններ իրականացրած անց, եւ մենք նաեւ տեսնում ենք, որ այդ հեղափոխությունների ընթացքով հեղափոխությունների միջով անցել է նաեւ եւ մեր երկիրը, եւ Ուկրաինան 2014-ին, եւ Վրաստանը, եւ նկատում ենք, որ այս գործելաոճը, այս նպատակը, քաղաքականության նպատակը հետեւյալն է. Բերել խամաճիկ իշխանությունների, որոնք կենթարկվեն եւ կանեն այն իրականացնեն այն ծրագրերը, որոնց մասին հիմա նաև դուք կխոսեք։ Եվ ուրեմն եկեք հարցը սկսենք սրանով, հետևյալ ձևակերպմամբ, ինչ է տեղի ունենում հետ խորհրդային երկրներում, ինչ ծրագրեր եւ ինչ ուժեր են, որ իրականացնում են այդ ծրագրերը։ Սրանք շատ կարեւոր են նաև մեզ համար, մենք պիտի սա հասկանանք, որպեսզի տեսնենք, թե դեպի ուր են մղում այս գործընթացները եւ ինչ ճակատագրի են, հա, այսպես ինչ ճակատագրական ընթացքի մեջ է նաև հայտնվել մեր երկիրը։ Խնդրեմ, լսում ենք ձեզ, պարոն Սարիբեկյան։ Ուրեմն սկսենք նրանից, որ ընդհանրապես քաղաքական process-ներում կողմնորոշվելու համար չափազանց կարևոր է ստրատեգիաների իմացությունը եւ գերակա աշխարհի նկատմամբ կիրառվող իրականացնող գաղափարների իրագործման ամբողջ այդ ծրագրերի իմացությունը։ Մեր քաղաքական քաղաքագիտական շրջանակներում քաղաքական եւ պետական այսպես կոչված գործիչների մոտ ընդհանրապես ինչքանով ես հետևում եմ, այդ կարևորագույն հիմնարար ուրեմն հարցերի մասին դրանք այդ ամեն ինչը անտեսվում է։ Եթե մենք տեղյակ չենք ընդհանրապես գոյություն ունեցող ստրատեգիաների, կարևոր ստրատեգիաների մասին, մենք չենք կարող պատկերացումներ ունենալ։ Այդ ստրատեգիաները արտահայտված են բացահայտված ծրագրերում, թաքցված, դրանք հիմնականում թաքցված են բացահայտված ծրագրերում։ Այդ ծրագրերը առկա են գերտերությունների, առաջի կարգի պետությունների, գլոբալ մասշտաբի եւ մակրոտարածաշրջանային պետությունների պետական քաղաքական փաստաթղթերում, դոկտրիններում։ Դրանք արտահայտվում են միջազգային կազմակերպությունների կողմից ընդունված, ուրեմն պետություններին պարտադրված օրենքներով, դրսևորվում են օրենքներով եւ այլն։ Երեք խումբ պայմանականորեն, ուրեմն երեք խմբի բաժանված ստրատեգիաներ կան, ծրագրեր կան, որոնք այսօր նաև իրագործվում են եւ Հայաստանի նկատմամբ, եւ հետխորթային տարածքի, եւ ընդհանրապես ամբողջ աշխարհի նկատմամբ։ Առաջին խումբը դրանք այն ստրատեգիաներն են, որոնք վերաբերում են ամբողջ աշխարհին եւ իրականացվում է բոլորի նկատմամբ։ Դա հիմնականում մոդելներ պարտադրող ստրատեգիաներն են, մոդելներ պարտադրող ծրագրերն են, հիմնականում մոնդիալիստական գաղափարների ներքո։ Երկրորդ խումբը դա առանձին ոլորտներին վերաբերողներ են, որոնք հիմնականում ենթակա են այդ մոնդիալիստական ավելի գլոբալ ծրագրերին, նրանց առանձին ոլորտային դրսևորումներն են, ոլորտային արտահայտություններն են, եւ երրորդը դա մակրոտարածաշրջանային եւ առանձին պետություններին վերաբերող ստրատեգիաներն են, որոնք կարող են վերաբերել աշխարհի տարբեր երկրների։ Հիմնականում այդ ստրատեգիաները վերաբերվում են մեր միջին արևելք բեկման գոտուն, այսպես ասած ամենակարևոր աշխարհակաղակական գեոստրատեգիական, այսպես ասած գոտուն, հետխորթային տարածքի երկրներին, Ռուսաստանին, Եվրոպային եւ այլ։ Հիմա այն ինչ որ կատարվում է, այսինքն առանց իմացության այդ ստրատեգիաների մենք չենք կարող դատողություններ անել եւ արժանահավատ մտահանգումների գալ, հանգել, ուրեմն այդ process-ների վերաբերյալ։ Դրա համար հիմա պետք է մենք փորձենք հասկանանք, այդ ինչ կարևոր ստրատեգիաներ կան, որոնք այսօր ուղղորդում են հետխորթային տարածքի երկրների քաղաքականությունը, մասնավորապես նաեւ ռազմական կոնֆլիկտները եւ այլն։ Ընդհանրապես ամբողջ հետխորթային տարածքի Եվրոպայի, միջև անգամ Միացյալ Նահանգների նկատմամբ այսօր իրագործվում է մոնդիալիստական գաղափարախոսությունը։
մոնդիալիստական գաղափարախոսությունը դա պետությունների վերացման մեծ գլոբալ պետություն ստեղծելու ուրեմն ամբողջ գաղափարախոսությունն է։ Եվ սրա մասին ես մի քանի անգամ ասել եմ, չնայած շատ կարևոր է սրա մասին անընդհատ ասել, որովհետև սա է համատեքստը, բոլոր պրոցեսների համատեքստը այսօր աշխարհում սա է։ Հայաստանում մեր կենսագործունեության համակարգը ենթակա է այս ամբողջ գաղափարախոսությանը, պարտադրված է այդ գաղափարախոսությամբ, այդ ծրագրերով։ Ներերություն վերջացնեմ կարևոր բաներ։ Դա մեկն է հետխորթային տարածքում, եւ երկրորդը սիոնիստական գաղափարախոսությունն է, եւ այդ երկուսը հիմնական, ինչպես նաեւ պանթուրքիստական գաղափարախոսությունը, պանթուրքիզմը, այս երեքն իրար հետ այսօր ուրեմն իրագործվում է, փորձում են իրագործել հետխորթային տարածքում, բայց առաջի երկուսը զուգամետված են իրար հետ, համատեղված են, այսինքն մոնդիալիզմը եւ սիոնիզմը, որում սիոնիզմը տեսակներ ունի, սիոնիզմի ուրեմն ահաթխամիզմի տեսակն է այսօր ամբողջությամբ զուգամետված մոնդիալիզմի հետ, իրագործվում հետխորթային տարածքում, եւ ամբողջ այդ պատերազմը, որ դուք հիմա տեսնում եք, նաեւ եւ հատկապես բանի այդ ծրագիրը եւ դրա ընդհանրապես սիոնիզմի տարածաշրջանային դրսեւորումը ներկայացնող ծրագիրը, Նոր Խազարյայի ստեղծման ծրագիրը, այսինքն այս երկու մոնդիալիստական եւ սիոնիստական ուրեմն երկու գաղափարաբանությունները իրագործում են այս պահին հետխորթային տարածքում եւ նաեւ Եվրոպայում, ավելի շատ դրանց վրա է այս պահին ազդում, իհարկե նաեւ Միացյալ Նահանգների վրա իր ազդեցությունն ունի, ամբողջ աշխարհի մասշտաբով ունի։ Հիմա Հայաստանի հետ կապված ինքը այս երկու գաղափարաբանությունները, գաղափարախոսությունները հիմնականում այս պահին, այս ժամանակահատվածում իրագործվում են, փորձում են իրագործվել Թուրքիայի պանթուրքիզմի դեմքով, բայց պանթուրքիզմը չի սրա գլխավոր պատճառները, պանթուրքիզմը դրա հիմնականում օգտագործվում է։ Որպեսզի մենք հասկանանք այս ամեն ինչը, փորձենք հասկանալ այս պահին ամենագլխավոր ուրեմն չափազանց կարևոր նշանակություն ունեցող այդ պատերազմի մասին, պատերազմի հիմքերը, ռուս-ուկրաինական արճակատումը նպատակ ունեք, այո, ուզեմ ներկայացրեք, այո, ինչ նպատակներ կան, ինչ ուժեր են իրականում ուղղորդում, հա, սա փաստորեն միտումնավոր սարքված, եւ ինչպես շատերն են ասում, նաեւ քաղաքական գործիչները, քաղաքագետները, Ռուսաստանը կործանելու նպատակ ունեցող ծրագիր է։ Խնդրեմ, դուք ներկայացրեք, թե ինչ ուժեր են այնուհանդերձ այս բոլորի հետ։ Ուրեմն, զուգահեռ իրագործվում են, զուգահեռ իրականացվում են մոնդիալիստական եւ սիոնիստական գաղափարախոսությունները, հատկապես այս պահին Խոնոր Խազարյայի ստեղծման ծրագիրը։ Ես մոնդիալիզմի հատվածը առանձին կասեմ, բայց հիմա սիոնիզմի հատվածը, սիոնիզմի նպատակների հատվածը այս պատերազմի հետ կապված, ես փորձեմ ներկայացնել մի կարևոր փաստաթուղթ։ Այդ ծրագիրը ուրեմն բացահայտվել է 90-ականների սկզբներին, բացահայտել է պաշտոնաթող սպաներից մեկը Ռուսաստանում, եւ այդ մարդուն հալածել են Ելցինի իշխանության ժամանակ, նա տարբեր հալածանքներ է ենթարկվել այդ մարդը։ Այդ ծրագիրը ընդհանրապես Ռուսաստանի փլուզման վերամասին է, Ռուսաստանի փլուզման ծրագրեր մի քանի հատ կան, բայց կոնկրետ այդ ծրագիրը դա սիոնիստական, հասիդական ծրագիրն է, Խաբադի ծրագիրն է, եւ այդ ծրագիրը իրենից ներկայացնում է, ես հիմա ինչ որ կներկայացնեմ այդ ծրագրից զուտ ռուս-ուկրաինական հակամարտությանը վերաբերվող հատվածները։ Այսինքն եկեք արձանագրենք, որ բոլոր պետությունների մասին կա այդ ծրագրում, ուղղակի այդ պահին նաև Հայաստանի մասին ծրագիրը, կոնկրետ այդ ծրագիրը վերաբերվում է Ռուսաստանի փլուզմանը, սլավոնների, ընդհանրապես սլավոնների դեմ պայքարին, Ռուսաստանի փլուզմանը, նաև Ուկրաինային հատուկ թիրախավորված է, Ուկրաինան թիրախավորված է այդ ծրագրում։ Հիմա ես ինչ որ կներկայացնեմ, կկարդամ, հանված է այդ ծրագրից միայն ռուս-ուկրաինական այս հակամարտությանը վերաբերող հատվածները։ Իսկ այդ հատվածները կազմում են ընդհանուր այդ ծրագրի մոտավորապես ուրեմն 1/3 մասը։ Դե մաթելի լեզվով ներկայացրեք, խնդրեմ, բայց մեկ խնդրեմ ճշտում, Հայաստանի հետ կապված կա այդ ծրագրում։ Ստեղ ուրեմն այն սկզբունքները, որ դուք հիմա կլսեք, դուք մտքով փորձեք տանել զուգահեռ Հայաստանի։ Փորձենք նայենք, թե այդ սկզբունքները արդյոք մեր երկրում չեն կիրառվի, սա կոնկրետ սլավոնիներին ավերաբերում, բայց ընդհանուր ծրագրի են կարևոր սկզբունքները ոլորտներին, կրթության ոլորտին
եւ այլ որ կան տարբեր ոլորտներին վերաբերում, նույն մեր պետության մեջ է կիրառվել։ Բայց իհարկե սա միակ ծրագիրը չի, այդ ծրագիրը հիմնական ստրատեգիաները ներկայացնող կոնկրետ սա ծրագրի մասին տեղեկագիր է։ Այս տեղեկագիրը 12 հիմնական ստրատեգիաներից մեկը ներկայացնող տեղեկագիր է։ Ես հիմա այդ մեկից անում եմ կարևորը։ Այո, ներկայացրեք։ Հիմա վերցնենք, սա սիոնիզմի փաստաթուղթ է, միջև անա ասեմ, եւ ասեմ, որտեղ ես հանել եմ վիրավորական բարերը սլավոնների հասցեին, ռուսների հասցեին, այսինքն այո, արհամարական վիրավորական բարեր կա, ես դրանք հանել եմ, ներկայացնում եմ, որպեսզի եթերային լինի։ Հիմա սլավոնների հետ պայքարի մեր առանձնահատուկ մարտավարությունը իր ինքնամփոփության պատճառով գաղտնի գիտելիք է։ Սլավոնական ժողովուրդները, իսկ դրանց մեջ ռուսները, աշխարհում ամենաանհնազանդ ժողովուրդն են։ Անհնազանդ են նախնիների շատ սերունդների գեների կողմից դրված ընդունակությունների շնորհիվ, որոնք վերափոխման ենթակա չեն։ Սլավոնին, ռուսին կարելի է ոչնչացնել, սակայն երբեք հնարավոր չէ հնազանդեցնել։ Ահա թե ինչու այս ընտանիքը ենթակա է վերացման։ Ամենից առաջ բոլոր սլավոնական ժողովուրդները, նրանք 300 միլիոն են, կեսը ռուսներ են, մենք կմասնատենք խզված կապերով փոքր թուլացած երկրների։ Այստեղ մենք կօգտվենք մեր հին բաժանիր եւ տիրիր մեթոդից, կաշխատենք այդ երկրները կրվեցնել իրար հետ, նրանց ներքաշել երկպառակտական պատերազմների մեջ փոխադարձ ոչնչացման նպատակով։ Ուկրաինացին կմտածի, որ պայքարում է էքսպանսիոնիստական Ռուսաստանի դեմ, պայքարում է իր ինքնիրունության համար, կմտածի, որ վերջապես ձեռք է բերել իր ազատությունը, մինչդեռ ամբողջությամբ կընկնի մեզանից կախվածության մեջ։ Նույնը կկարծեն եւ ռուսները։ Իբր պաշտպանում են իրենց ազգային շահերը, վերադարձնում են իրենցից չակերտավոր անօրինական խլված հողերը։ Դա մենք կանենք տարբեր ինքնիշխանությունների, սեփական ազգային իդեալների համար պայքարի պատրվակով։ Միաժամանակ մենք կողմերից ոչ մեկին չենք թողնի ազգային արժեքների եւ ավանդույթների հիման վրա ինքնորոշվել։ Հիմարների այդ պատերազմում սլավոնները կթուլացնեն իրենց եւ կուժեղացնեն մեզ խառնակչության գլխավոր դիրիժորներին, իբր կողքի կանգնածներին եւ ոչ միայն արյունալի իրադարձություններին չմասնակցողներին, այլև դրանց չմիջամտողներին։ Այո, եւ հիմա սլավոն երկու ժողովուրդները հիմա ես ընդհանուր ասեմ, հետո կանդրադառնամ։ Այո, այո։ Արդեն հիմա հայերի մասինը Ռուսաստանի հարավում 1.5 միլիոն հայ կա։ Դա մեր ֆորպոստն է։ Սկզբնական շրջանում խափելու համար մենք Կուբանում հայկական հանրապետություն կհայտարարենք, հետո կազակներին քշելով այն կվերափոխենք Խազարիայի, Իսրայելի։ Մոլորակի վրա ընթանում է կլիմայի ինտենսիվ տաքացում։ 20-30 տարի հետո անհրաժեշտ կլինի մտածել քաղաքակրթական ժողովուրդների հսկայական զանգվածների վերաբնակեցման մասին։ Այդ ժամանակ Կուբանում, Ռոստովի մարզում, Ուկրաինայում կլինի հիանալի մերձարևադարձային կլիմա։ Սևահողային գոտում եւ Ուկրաինայի հարավում այսօրվա Նախակովկասի կլիման։ Եթե հիշենք պատմությունը, ապա պետք է ընդունել, որ այս հողերը Կիևյան Ռուսիայի կողմից 10-րդ դարում բռնազավթված հին հուդայական Խազարիայի, այսինքն Իսրայելի վաղնջական հողերն են։ Սլավոնները այստեղ ժամանակավոր հյուրեր են եւ ենթակայեն վտարման։ Մենք այդ տարածքը կվերադարձնենք եւ այդ բարեբեր հողերի վրա կստեղծենք մեծ Խազարիա, հուդայական պետություն, ինչպես 50 տարի առաջ ստեղծեցինք Իսրայելը ստիպելով նահանջել Պաղեստինցիներին։ Այստեղ կվերաբնակվի իսրայելցիների մի մասը, իսկ սլավոններին մենք կքշենք հեռու հյուսիս։ Մեզ համար չափազանց կարևոր այս միջոցառումների իրականացման համար ժողովրդավարական բարեփոխումների պատրվակով յուրաքանչյուրին կտանք Խամաճիկ նախագահ։ Նախագահը շիրմա է, կարծես թե ընտրված ամբողջ ժողովրդի կողմից, մենք ընտրական ընթացակարգերը կսարքենք այնպես, որ ամեն ինչ օրինական թվա, ինչպես սարքել են այսքան ժամանակ Հայաստանում։ Այդ իմ կողմից ասեց։ Դա հասկացա, որ հավատացի։ Նրա միջոցով եւ բոլոր անհրաժեշտ գործընթացները կղեկավարենք։ Մեր ձեռքերում կլինեն դեպի նախագահի ձեռքերը գնացող թելերը, եւ մենք կձգենք այդ թելերից այնպես, ինչպես պետք է բոլոր ցեղերի եւ թակավորությունների հպատակեցման Իսրայելի Աստծու ընտրյալ մեր գերժողովրդին նրանց ենթարկելու վիթխարի մտահղացման իրականացման համար։
Սլավոնների մեծականակ պոպուլյացիան մենք կզրկենք ազգային էլիտայից։ Կհասնենք նրան, որ սլավոնական երկրների կառավարություններում լինեն բնիկ ժողովուրդների, ինչքան հնարավոր է քիչ ներկայացուցիչներ, որոնք կփոխարինվեն մեր հրեական էլիտայով։ Զանգվածային լրատվամիջոցներում, ռադիոյում, հեռուստատեսությունում, մամուլում եւ այլուր ազգային կադրերը մենք աստիճանաբար դուրս կմղենք, նրանց փոխարինելով մերով կամ ծայրահեղ դեպքում կոսմոպոլիտականով։ ՄԱԿ-ի գլխավոր անսամբլեան 1975 թվականին ընդունել է բանաձև, որում սիոնիզմը սահմանել է որպես ռասիզմի եւ ռասայականության խտրականության գերագույն ձև։ Սակայն ամբողջ մոլորակի վրա մեր հաղթական երթի շնորհիվ 1992 թվականին այդ որոշումը չեղյալ է հայտարարվել։ Միջազգային այս հաստատությունը մենք դարձրել ենք մեր բոլոր թակավորությունների ու ժողովուրդների նկատմամբ իշխանության բռնագրավման մեր ձգտումների գործիք։ Մի փոքրել սլավոնական էթնոսը չի հասկանում, որ ամենասարսափելի ֆաշիստները նրանք են, ովքեր դրա մասին երբեք ոչ միտեղ բարձրաձայն չեն ասում, այլ ամեն ինչ կազմակերպում են իբր հենց ժողովրդավարական նորմերով։ Մենք կապահովենք մեր ազգայնականության, սիոնիզմի, ավելի ճիշտ հրեական ֆաշիզմի ամբողջական ծաղկումը, որը իր գաղտնիությամբ եւ հզորությամբ գերֆաշիզմ է։ Ավարտելով այս մեջբերումը, ուզում եմ ասել այն մարդկանց, ովքեր ուշադրություն հրավիրել այն մարդկանց, որոնք ֆաշիզմի վերաբերյալ ժողովներ են անում եւ գերֆաշիզմի նկատմամբ միշտ անտարբեր են կամ վախենում են, մինչեւ հայը եւ հայ միտքը չվախենա եւ փոչփորձի տեսնել իրականում ինչ է կատարվում աշխարհում, մակրոտարածաշրջաններում իր երկրի նկատմամբ եւ չի խոսում դրա մասին, չի ուզում հասկանա իրականում, վախենում է, ինքը չի կարողանալու որևէ հարց լուծի։ Եվ նացիզմի վերաբերյալ, անգլոսաքսոնական նացիզմի վերաբերյալ խոսելուս միշտ պետք է սիոնիստական, հրեական, մարտնչող հրեականության, հրեական ֆաշիզմի մասին խոսել եւ զուգահեռներ տանել, փորձել այդ կապերը բացահայտել։ Երբ որ դու չես կարող, չես տեսնում անգլոսաքսոնական ֆաշիզմի եւ հրեական ֆաշիզմի ուրեմն կապերը, դու չես կարող հասկանալ, չես կարող հասկանալ պրոցեսները։ Դրա համար են մարդիկ, ովքեր պատասխանատվություն են ստանձնում ժողովներ անելու, ուրեմն ֆաշիզմի մասին խոսելու, թող ուշադիր լինեն նաեւ դրա մասին այս բանի հարցերին նկատմամբ։ Հիմա ուզում եմ այս ծրագրից հետո ձեզ մի փոքր հարց տալ։ Ձեր կարծիքով ի՞նչ են նշանակում այս տառերը, որոնք դրված են ռուսական տանկերի վրա եւ որոնք հիմա այս նշաններով Ռուսաստանը դենացիֆիկացիայի եւ ուրեմն ապա ռազմականացման է ենթարկում ամբողջ այդ ուրեմն փորձում ենթարկել ամբողջ Ուկրաինան։ Հենց Z-ը ճիշտ ասած մի անգամից աչքես ընկավ եւ այստեղ ռուսական, ուկրաինական նացիզմի, անգլոսաքսոնական նացիզմի դեմ պայքարող, հա, դրոշ բարձրացած նաեւ մեր հայրենակիցների կրծքերին եմ ես տեսել, նաեւ ռուսական տանկերի վրա վեն երևի թե անկախություն, ազատություն, հա, հայտնի այդ շարժումը, on չեմ, zero-ն չեմ հասկանում, zero է թե o է։ Հիմա կլսենք ձեզ հետաքրքիր այդ մեկնաբանությունը։ Ուրեմն այս սրա մասին խոսել են ռուս տարբեր մի քանի հիմնականում ուժային կառույցների ներկայացուցիչներ, հայրենասիրական թևի Ռուսաստանի։ Ռուսաստան, այո։ Այսինքն ես առաջինը չի, որ ես եմ ասում սա։ Սա բավական սրա մասին խոսել են։ Մի քանի կարծիքներ կան իհարկե, բայց հիմնականում նման ուրեմն ծրագրերը կարդալուց հետո կասկած չկա արդեն, գոնե ինձ համար կասկած չկա, որ սա ունի այլ մեկնաբանություն, եթե ոչ այս Z-ը, ուրեմն Սիոն բարի առաջի տառն է։ Սիոնը ինքը հավաքական հասկացություն, դա ոչ միայն բլուր է, լեռ է, սար է, ի՞նչ է, դա չի, սա ամբողջ հրեական նպատակների հավաքական հասկացություն է, հրեական սիոնիզմի, այսպես ասած սիոնիզմի հավաքական բան, ուրեմն տերմինը չեմ ուզում հիմա շատ խորանալ դրա մեջ։ Վեն Վիկտորիա, սա հաղթանակ։ Սիոնի հաղթանակը զրոն, այս on 0-ը նշանակում է զրոյացում։
Սա կարելի է մեկնաբանվի Սիոնի հաղթանակի զրոյացում, բայց ինչպես մենք տեսնում ենք այս սցենարով, որը գրվել է վաղուց եւ այդ process-ները գնում են, սա ոչ թե Սիոնի հաղթանակի զրոյացում է, այլ Սիոնի հաղթանակը զրոյացնում է, զրոյացնում է, զրոյացնում է տվյալ պահին Ուկրաինայի այդ տարածքում իրենց նպատակների համար։ Ինչպես տեսանք, ինչ նպատակներ իրենք ունեն։ Ուղղություն, այսինքն արցանագրենք հետեւյալը, որ մեզ մոտ սխալ են եւ ճիշտ չի այդ Z-ի օրինակ կրումը մարդկանց։ Ես ուզում եմ Ռուսաստանի կառավարությունների վրա նկատել եմ դա։ Բնականաբար հարց է առաջանում Ռուսաստանի կառավարությունը կամ Դոնեցկի եւ Լուգանսկի հանրապետությունների արդեն այդ կառավարությունները, ղեկավարությունը ինչի՞ չի դրել Դ տարը, ուրեմն Լ տարը, չգիտեմ ուրիշ տարը Դ, հանկացած տարը Ռուսաստանի Ռ տարը եւ այլը, եւ այլը։ Եվ ինձ հետաքրքիր է, էլի, այս Z բառը, որ մարդիկ ուրեմն անընդհատ բանը դրել են, ասես, ստեղ մենք էլ միջոցառում ինչ որ տեղի ունեցավ, ակցիաներ տեղի ունեցավ եւ այլն։ Մի հատ մենք պետք է ընդհանրապես հաստանք, ցանկացած սիմվոլիկա իր բացատրություն ունի։ Մենք աչքերս փակած, ով ինչ ասում է, ով ինչ անում է, հետևներից վազում ենք առանց հասկանալու, թե դրա մեջ ինչ կա։ Դրա համար էլ հայտնվել ենք այսօր, մեր Հայաստանը այսօր ինքը քաղաքական ակցիանի մեջ է։ Ինքը մոդելով քաղաքական ակցիա, որտեղ մենք չենք հասկացել մեզ ինչ են պարտադրում եւ այլն։ Չշեղվելով, բայց միաժամանակ սրա հետ կապված չեմ կարող Հայաստանի Հայաստանում մի երևույթի մասին երևույթին չանդրադառնալ, մի ինչ որ մի փոքր սիմվոլիկայի, որը խփած է Հայաստանի Երևանի տրոլեյբուսների վրա, հիմնականում տրոլեյբուսների վրա, Հայաստանում նախկին իշխանության կողմից իշխանությունը փոխանցելուց հետո, տեսեք, ես չեմ ասում հեղափոխությունից, իշխանությունը փոխանցելուց հետո այս իշխանությունը ամիջապես, ուրեմն Հայաստանի 2008 Երևանի 2800 ամյակներ։ Եվ այդ 2800 ամյակի ժամանակ իրենք ամբողջությամբ դրել են այդ բաների տրանսպորտի միջոցների վրա, հիմնական տրոլեյբուսների վրա Դավիթի աստղերն են 2800 տարեկան Երևանի բանով ձեզ մոտ ավելի մեծ տարբերակը կա, եթե կարող եք դա ցուցադրել, որ ավելի տեսանելի լինի, հա։ Սա ինչ է նշանակում։ Ամեն սիմվոլիկա ինքը նշանակություն ունի։ Երկու կողմից Երևանի կողքը այս սիմվոլիկան ինքը նշանակում է, մենք շրջափակել ենք։ Շրջափակված է, գրաված է Հայաստանը։ Պարոն Սարիբեկյան, ցույց տանք, հա, այստեղ այ հենց այս հատվածին կխնդրեմ մեր հերոստատի դողը։ Դավիթի աստղն է սա, Դավիթի աստղն է սա, իր բացատրությունն ունի եւ այս կողքի այս նշանները որ կան, սա պատահական նշան չի։ Սա վերազգային, ուրեմն գաղտնի ստրուկտուրաների անուններ հիմա չեմ ուզում ասեմ, իրանց կնիքն է, կնիքի վարիացիաներից մեկն է, այսինքն հիմնականում օղակի տեսքով է, բայց համարյա բռնում է այդ բանը։ Եվ ես Դավիթի աստղ, այսինքն ինչ եմ ուզում ասեմ, ամեն ինչ ինչ որ արվում է, գոյություն ունեն ստրատեգիաներ գաղտնի, որոնք բացահայտվել են, այդ բացահայտումը եղել է, կամ փաստաթուղթն է բացահայտվել, կամ դրա մասին իմացողները, ծրագրերի ստրատեգիաների մասին իմացողները տեղեկագիր են գրել, գրվել է տեղեկագիր, ոչ թե ասելա, որ ինչ են ուզում անեն։ Հիմա այդ բաները մենք պետք է իմանանք, բոլոր այդ փաստաթղթերը, ազգային անվտանգության ծառայությունը ընդհանրապես սրա մասին չի մենակ խոսքը, սա ուղղակի դրսևորումներից է, ցուցանիշներից է, բանը սրա մասին չի, ընդհանրապես Հայաստանը գտնվում է երկու վտանգավոր իրար հետ համատեղ Հայաստանի նկատմամբ իրագործվող գաղափարաբանություններն իրագործող ստրատեգիաների ազդեցության տակ, ամբիչական թիրախա եղել է, դա մոնդիալիզմի գաղափարախոսությունն է, այսինքն համաշխարհային կառավարություն ստեղծելու, պետությունը լուծարելու, թուլացնելու եւ այլը, եւ երկրորդը սիոնիզմի գաղափարախոսությունը, որը սիոնական մեծ պետություն, սիոնիզմի ընդեղ տեսակներ կան, դրսեւորումը ռեգիոնալ տեսակ է, դրսեւորումը նաեւ Հայաստանի վերացման մասին է խոսքը գնում, նաեւ հարավային շրջանում, հյուսիսային Խազարիայից բացի նաեւ հարավային Խազարիա կա։ Հիմա այդ process-ների մասին է։ Այո, այո, հիմա, ահա, հիմա նաև այդ ծրագրերն է։ Հիմա փորձեմ, ես ուզում եմ այս իմ գրածը ինչ որ ստեղ գրեցի, մի քանի կարևոր բաներ կա։ Դուք պատկերացնում եք հայի նկատմամբ առհամարակը, հեգնական վերաբերմունքը, որ 1.5 միլիոն հայ Կուբանում, ուրեմն բնակչություն ունեցող, տեսեք ինչքան են առհամարում, որ ընդհանրապես
այս պահին Ուկրաինայում մոտավորապես 100-ի մի քիչ տարբեր է դրանց տիպը, 103-ից 2001 թվի մարդամարի տվյալն է, միջև ասում են, որ միջև կարող 140-150 հազար հրեալն է հիմա, չգիտեմ, այդ 140-150 հազար հրեա ունեցող բնակցությունը, ուրեմն ունի սիոնիստ, ազգայնամոր, շովինիստ, ֆաշիստ հրեաններ կան այդտեղ, որոնք մատների վրա են խաղացնում, տվյալ դեպքում Ուկրաինան և նաև Ռուսաստանը։ Եվ Կուբանում, Ռոստովի մարզում եւ այլը Հայաստանը կոնկրետ հայկական հանրապետություն են ուզում ստացել։ Տեսեք ինչքան բանավոր հայկական, այնքան մենք բանը մեզանից իրենց աչքերով բան չենք ներկայացնում, որ այդքան հայը կարա այնտեղ հանրապետություն ստեղծի ու իրանք կարան հանրապետությունը հայի ձեռից խլեն, սա պատահական չի։ Իսկ գործիք կծարայի որ փուլում հայը, հայը գործիք կծարայի, հետո հա հայի կդան հանրապետություն, հետո կփոխարինեն հրեաները, հա։ Հետո կփոխարինեն, կգրավեն այդ իշխանությունը, ինչպես արել են, ինչպես արվել է, այն որ ասեց 5 նոր Խազարյան կուզում ստեղծենք եւ այլը, այդ Խազարական պետության հետ կապված ես մի բան ասեմ, իրանք ուրճացնում են, իրանք բանը կեղծում են պատմությունը, Խազարյա պետությունը ինքը դա հայերական պետություն չի, Խազարյա պետության պետությունը գոյատևել է 650 թվականից մինչև 969 թվականները, մոտավորապես 319 տարի։ Այդ 319 տարվա մեջ 790-ական թվականների նորըտեղ հուդայականությունը ընդունվել, ընդ որում ընդունվելուց հետո ես ձեզ ասեմ, որ այնտեղ քաղաքացիական պատերազմ է սկսել։ Խազարյա պետությունը Խազար թուրքալեզու ցեղեր են դրանք, երբեք այդտեղ հրյան չի եղել մեծամասնություն, դրանք եղել են հարավից են եկել, պատմության մեջ հիմնականում նշվում է դա Պարսկաստան եւ այլը եւ այլը, հիմա եկել են այդ հարավից, իրանք եկել են, իրանք սիրում են իշխանություն, իշխանության ներկայացուցիչների հետ արմնակցական կապեր ստեղծել, ամուսնանալ, չգիտեմ ինչ անել եւ այլ եւ այլը, եւ իրանք այդ իրանք այդտեղ ալաններ են ապրել, սլավոններ են ապրել, ուրեմն խազարներ են ապրել, երբեք ոչ մուսուլմաններից, ոչ էլ քրիստոնյաներից շատ չեն եղել հուդայական կրոն դավանողները։ Այսինքն Խազարյա պետությունը, որը տարածվել է ուրեմն Մերձկասպյան հյուսիսային Մերձկասպյան շրջանից ստորին Մերձվոլգյանը ավազանը կա, Վոլգայի ավազանը որ կա, այդտեղից միջև Ղրիմ տարածվել է, միջև Դնեպր գետ տարածվել է, եւ ինքը տարբեր ժամանակաշրջանում եկել են նաեւ Կովկասն են գրավել, շատ դեպքերում նորից արաբական խալիֆայությունը դրանց է տարածներ բանը եւ այլ եւ այլ։ Այսինքն Խազարական պետությունը դա հրեական պետություն չի եղել բացարձակապես, այդտեղ միշտ բանը ես կրոնական առում և էթնիկական առումով։ Շատ լավ, հիմա անցնենք առաջ, որովհետև ժամանակը կարճ է, իսկ ձեր ասելիքը շատ է, շարունակեք, հա, ընդրեմ։ Եվ ստեղ մի ուրիշ բան նաև, որ այսինքն ստեղ կարևոր է, որ Ռուսաստանն էլ են ուզում փլուզեն, բայց այս փուլում իրենք ինչ են արել, առաջին Մայդանից առաջ ամեն ինչ արեցին, Խաբատ կենտրոնը, Խաբատ Լյուբավիչ կենտրոնը, որը գտնվում է Դնեպրոպետրովսկում եւ գրաված է դրա հովանավորության տակ աշխատում, ինչպես Ուկրաինայի, այնպես Ռուսաստանի ամբողջ, կարելի է պայմանականորեն տենց ասել, հրեական ուրեմն համայնքը, հրեական բիզնեսը, շատ կոպիտ եմ ասում իհարկե, որովհետև հիմնականում նաև Նյու Յորքի հրեական կենտրոնն է տեղեկանում, բանկիրների այդ շրջանով, բանկիրների խումբ կա, դրանք ոբշեմ ազդեցությունը մենակ չի, որ Խաբատն է, բայց բավական լուրջ ազդեցություն ունի։ Հիմա այդ կենտրոնը ինքը ստեղծեց, ինքը բացարձակ հրեա ծակման ղեկավարներ է նշանակել, պետության ղեկավարներ, որն էլ հրեական ծակման չի, օրինակ այն Տուրչինովը հրեական ծակման չէ, բայց ինքը ուրեմն շատ մեծ ազդեցություն ուներ, բանը ազդեցություն ուներ եւ Խաբադը բանը դրա հրեական կենտրոնները, հրեական կազմակերպությունը համաշխարհային եւ ընդհանրապես Միացյալ Նահանգների հատուկ ծառայությունները եւ այլ եւ այլ եւ այլ։ Ինքը սեկտայի ղեկավարը այդ կանալներ, այդ բաները։ Դա Զելենսկին էլ, չէ՞։ Հիմա ասեմ, Պարաշենկոյի, Վելդմանը իսկական ազգանունը Պարաշենկոյի, իրենք Խաբադը, ուրեմն Պարաշենկոն, ուրեմն մի փոքր այդ Կալամոսկու շրջանի հետ հակասություններ բաներ ունի եւ այլը, բայց իրանք մեծ հաշվով ինքը հայտարարում է Պարաշենկոն, որ բան հրեական հրեաներն են ստեղծել, ինքը պարզ հայտարարում է այցի ժամանակ, իր նախագահության ժամանակ հրեաներն են ստեղծել Ուկրաինա պետությունը, տենց հայտարարում է, եւ իր իսկական անունը Վելդման է, եւ բացի դրանից ամբողջությամբ այն, գիտեք, Յացենյուկից բռնած են, որ վարչապետ էր, դրանք Խաբադի անդամներ են, դրանք հասիդներ են,
շովինիստ, ֆաշիստ հասիդներ են, որոնց ուրեմն 30-ական թվականներին Ստալինը շատ լավ տեղյակ լինելով իրանց վտարել է Ռուսաստանից։ Դրանք ստեղծվել են 18-րդ դարում, այս պահին Սմոլենսկի մարզում Լյուբավիչի քաղաքում, Լյուբավիչի ավանում է ստեղծվել, դա, բայց լավ իմանալով Ստալին դրանց բան արել։ Ստալին մենակ դրանց չի արել, մի քանի կարևոր կազմակերպությունը վտարել է տեղից, որ կարողացել է 27 թվից հետո այն բարեփոխումներն անի Ռուսաստան, որը պետք էր, որը հնարավոր էր Ռուսաստանը փրկել, այսինքն չթողի, որ Խազարիա ստեղծվի Ռուսաստանում այն ժամանակ։ Իսկ հիմա սրանք ուզում են ծրագիրը դեռ վաղուց հիմա իրանք անընդհատ ակտիվ է, այո։ Հիմա բացի դրանից ես ուզում եմ մի փոքր բան էլ կարևոր է, ես ուզում եմ կարդամ հրեական հատուկ ծառայությունների ուրեմն ներկայացուցի ուրեմն խոսքը, ինչ է ասել բանին հրյաններին, ինչ է ասել։ Ասել է, նայեք հրյանների հին Խազարիայի քարտեզին, ոչ ոք չի կարող պարտադրել հրյարին չապրել որպես սուվերեն ժողովուրդ իր անցյալում ապրած ցանկացած տարածքում, որը նա նախընտրում է։ Մենք հանուն աշխարհի ուզում ենք ցավագին զոհողությունների գնալ, դե չգիտեմ այդ ինչ զոհողություններա իրանց պատկերացրած, եթե նույնիսկ դրա համար ստիպված լինենք հրաժարվել մեր բիբլիական հողերից, Հուդայից եւ Սամարիայից, բայց այդ դեպքում հարկավոր է ակնկալել, որ մենք կօգտվենք այլ տարածքներում մեր ունեցած պատմական իրավունքներից։ Մենք որոշել ենք, որ այդ տարածքներն են Սև ծովի ափերը, որտեղ մենք որպես բնիկ ժողովուրդ ապրել ենք ավելի քան 2000 տարի։ Ուրեմն Իսրայելում վերջին տարիներին ամբողջությամբ նախապատրաստում են մոտավորությամբ մոտավորապես 2.5-2.5 միլիոն ուրեմն հրյայի տեղափոխում, ուրեմն առաջի փուլում այս իրենց ծրագիրը իրականացնելուց հետո, այս պատերազմից հետո, Օդեսայի, Խերսոնի, Նիկոլայևի, Զապարոժիայի եւ Դնեպրոպետրովսկի մարզեր։ Դնեպրոպետրովսկը իրանց կենտրոնն է, իրենց խոսքերով 50-ից 60 հազար հրյակա հիմա այդտեղ։ Իրանց ձեռքից Պուրիմի իրանց օրը, իրանց տոննա, իրանց փրկության օրնա, այդ բանի եստերի գրքի, եստերի բանով, շնորհիվ ասենց ասեմ, իրանց փրկության օրնա, այդ Պուրիմի մարտի 16-ը Ռուսաստանը ազատագրեց Ղրիմը։ Իրանց նպատակներից է Ղրիմը, սա մեծ հարված էր իրանց։ Եվ հիմա Ռուսաստանը ազատագրում է այդ երկու հատվածը, իրար հետ Ղրիմը, Սևաստոպլը որպես առանձին միավոր եւ երկուսը Լուգանսկն ու Դոնեցկը, իրար հետ 80000 քառակուսի կիլոմետր տարածք է եւ մոտավորապես 8 միլիոն բնակիչ են։ Սա իրենց բանը, այդ տարածքը 80000, այդ կարևոր է Ռուսաստանի համար, բայց 145000 քառակուսի կիլոմետր մոտավորապես այն 5 մարզերն են, որը ես նշեցի, ընդ որում 9 միլիոն բնակչությամբ։ Հիմա այսինքն իրենք կտրատելու են Ռուսաստանը, նպատակը դա է։ Այս պահին առաջի փուլում իրանք բսկտելու են Ուկրաինան։ Իրանք այս պահին ոչ թե Ռուսաստանը կռվում է ուկրաինական նացիզմի դեմ, Ռուսաստանը կռվում է, իրենք ես չեմ հավատում, որ չգիտի, ես չգիտեմ, եթե չեմ հավատում, որ չգիտի ինքը Պուտինը, բայց եթե գիտի, ինչի է այս սիմվոլիկայով տանկեր մտնում, դա իմ համար հարցական է, ես այդ հարցի պատասխանը չեմ պարզել, այդ հարցի պատասխանը չունեմ։ Պայքարում է ուրեմն ումդեմ Ռուսաստանը այս պահին ձեր մեջ։ Պայքարում է ուրեմն Ռուսաստանը այս պահին հարկադրված, մտել է պայքարի մեջ, ծրագրված, ծրագրով պայքարի մեջ, ուրեմն ուկրաինական նացիզմի դեմքով հասիդական սիոնիզմի, հրեական մարտնչող հրեական դեմ։ Ես ներողություն մի բան ասեմ, կարող է բան թվա, որ ես ստեղ հակասեմական եմ, անտիսեմիտ եմ, չգիտեմ ինչ եմ եւ այլը եւ այլը, ես որևէ ազգի դեմ չեմ։ Ես դեմ եմ ազգատյաց գաղափարախոսությունների դեմ, հատկապես այն գաղափարախոսությունների, որոնք ուղղված են, որոնք վնաս են տալիս նաեւ Հայաստանին։ Այսինքն սիոնիզմը մենք պետք է հասկանանք, իրանք իրանց բառերով ասեցին, դա գերֆաշիզմն է։ Այդ գերֆաշիզմի դեմ է հիմա պայքարում։ Հիմա ի՞նչ արդյունքներ է այս պատերազմը, որ կա, այս պատերազմը երկար է տևելու, սա հիբրիդային մեծ պատերազմի, շատ երկար տևող պատերազմի մաս է, բայց ինչև անդրադառնալը ուրիշ ինչ ծրագրերի հետ է համատեղ իրականացվում սա, այո, ես ասեմ մի կարևոր բան, իրենք ինչ են ուզում անեն հիմա, այն որ դուք տեսնում եք հնարավորինս սլավոններ փողոցներում պարկած, անխնա կոտորած եւ այլ, դա պատահական չի, քարոշչություն է, դա ոչ, դա ծրագրված է, ծրագրված է ինչի համար, հնարավորինս մաքրել Ուկրաինայի տարածքը,
հնարավորինս վաղ սերմանել, մաքրել ինչից, մաքրել սլավոնական էթրոսից, կոտորածով կամ ռուսների եւ ռուսախոսներին մաքրել հիմնականում իրենց առաջի փուլում թիրախ ունեցող տարածքներից, այդ իմ ասած այդ մարզերից։ Այդտեղից ընդհանրապես մաքրել, իր ասած մարզերից մաքրել, այո, այո, տրվելու ենք միջից վերջ։ Եվ գիտեք ինչով են ծաղրում ուկրաինացի ազգուն, ազգին։ Դուք պատկերացնու՞մ եք հրյա հիմքերով մարդը յարոշ ազգանունով։ Ինքը հրյա է, Խաբադի սան է ինքը։ Այդ անձը հրյական, բանը ուկրաինացի ազգայնականության առաջնորդ է, որին ուղորթում է ամբողջ աջ սեկտորը, դա Կալամոյսկու եւ Խաբատի ձեռքի տակ է։ Այսինքն դուք նկատել եք, որ հիմնականում այնտեղ գոյություն չունի, տեսել եք, չէ՞, որ չկա հակասեմիթական որևէ բան, հակահրյական։ Դա ինչի՞ չկա, որովհետեւ հատուկ արված, ո՞նց կարա լինի իրական ազգայնականություն, որ ֆաշիզմի, սիոնիստական սիոնիզմի դեմ չլինի, ֆաշիստական սիոնիզմի նկատի ունեմ։ Հերցելի սիոնիզմը մի քիչ ուրիշ է, դա դնենք այդ մի քիչ ուրիշ թեմայա։ Հիմա իրանք ամեն ինչ անելու են, որպեսզի մաքրեն այդ տածկը, հնարավորինս մեծ կոտոր, բանը, ավերածություններ։ Ինչի ավերածություններ, որ մեկը, որ առաջինը չկարողանա շատ մարդ հետ գան այդ առաջիկա իրանց նախատեսած փուլի ժամանակ, իրանց հրյական համայնքի Իսրայելից եւ Միացյալ, հատկապես Միացյալ Նահանգներից հրյաների հոսքի համար, եւ երկրորդը, որ հնարավորինս մեծ կորուստներ տան Ուկրաինային, որպիսի հետո իրենց գաղտնի դիվանագիտությունը ինչ կարգով էլ որ Ուկրաինան մնա, ուկրաինաց ինչ անուն ուզում է ունենա այդ հատվածները կամ կունենա ճունը, իրանք ամեն ինչ իհարկե կանեն, որ Ռուսաստանի կազմի մեջ չմտնի, իրանց ձեռքի տալի հիմա, որպիսի այդ Խերսոնը բան եւ այլ Օդեսայից բան չմտնի այդ կազմի մեջ, ձեռը տուճի, բանը, իրանք ամեն ինչ անել են, որպեսի բան լինի, հետո առևտուր ա գնալու Ուկրաինայի հետ, որպեսի իրենց ֆինանսական այդ սիոնիզմի այդ ամբողջ հրյական փողերը, որ կան, ներդնելու դիմաց հրյաների այդտեղ ներգաղթելու բանը հնարավորություն ստանան։ Եվ իհարկե սա նաև հարված է Ռուսաստանի դեմ, որտեղ նպատակը մի քիչ ավելի մեծ ծրագրի մասը սա նաև, այն ծրագիրն է, որը մոնդիալիստներն են ստեղծել, Միացյալ Նահանգներում է ստեղծվել, 3 փուլանոց ծրագիրա, եւ այդ վերջի փուլերին, որպիսի անդրադառնա, այդ վերջի կետերն էլ անի։ Հիմա որպիսի մենք ավելի լավ հասկանանք, թե այլ ինչ ստրատեգիաներ կան, որ իրագործվում են այս պահին հետխորտային տարածքում, այո, կարող ենք նաև Հայաստանի հետ կապած միջև Հայաստանում են նաև մեր եթերը, եթե հնարավոր է ամփոփեք ռուս-ուկրաինական հատվածը, մարդիկ նաև գրում են, իսկ երկրի, մեր երկրի հետ կապված ինչ կասեք։ Լավ, ասենց ասեմ, երկրի հետ կապված, ուրեմն մի կարևոր երթ է նախատեսված եղել Եվրոպան գրավելու։ Հայաստանի process-ները հիմա ինչ որ կան, իրենք նաև մոնդիալիստական ծրագրի գաղափարախոսության Եվրոպան գրավելու ամբողջ երթի գործընթացի մեջ ենք մենք հիմա, շատ որ տարօրինակ է, ինչ է դա նշանակում։ Դա այդ երթի ժամանակ դեռ 1800-ականներին վերջերին նշված է եղել կոնկրետ հարվածները Պետերբուրգին, Մոսկվային, Կիևին եւ Օդեսային։ Օդեսայի դեպքերը, որ դուք տեսաք արմիությունների, դա սիմվոլիկ բաներ, Օդեսան գրավելու, դրանից հետո նախատեսված է Եվրոպան օղակելու ամբողջ այդ process-ը, հարվածա լինելու Թուրքիային։ Թուրքիան օգտագործվելու է մոնդիալիստական գաղափարներով, գաղափարախոսությամբ, առաջիկայում օգտագործվելու է Ռուսաստանի դեմ, եւ ոչ միայն այդ ընդհանուր այդ ծրագրի Եվրոպան օղակող ծրագրի, Եվրոպան ինքը մի քիչ ուրիշ բովանդակություններ ունի գրավելու, հիմա եթե պետք է դա ասեմ, բայց նաև կա Ռուսաստանի վերջում քանդելուց հետո խոստումները, որոնք տրված է թուրքական ղեկավարությանը մոնդիալիստների կողմից ծրագրով։ Ինչ է խոստացված։ Խոստացված է, որ հարավային շրջանները Ռուսաստանի պետք է Թուրքիայինը լինեն, Մերձվորգյան ամբողջ այդ շրջանները, Կովկաս եւ այլը եւ այլը, եւ նաեւ նախանշված է, որ հաջորդ հարվածը լինելու է Թուրքիայում։ Թուրքիայում լինելու է հարված ինչա նշանակում։ Հարվածը լինում է սկզբից, իրենց կողմից գրավում են այդ երկիրը, դուք չեք տեսնում այդ ոնց են իրանք գրավել, դա իրենց բացարձակ ենթարկելիությունն է։
դա լինում է մի քիչ ավելի շուտ այդ հարվածից առաջ, եւ երկրորդը հարվածը հիմնականում դա լինում է ռազմական բանի տեսքով, ընդհանրման տեսքով։ Եվ իրենք շատ լավ գիտեն, այդտեղ շատ մի կարևոր բան կա, որ Թուրքիան ինքը երբեք չի կարողանալու պանթուրքիստական գաղափարական պանթուրքիզմն իրագործի, բայց իրենք այդ գաղափարաբանու գաղափարախոսությունը օգտագործում են, գայթակղում են դրանով, իրենք գիտեն, որ Ռուսաստանի հետ բախման ժամանակ երկուսը թուլանալու են եւ իրենք իրենց գործը անելու են։ Երբեք չեն թողի, որ այդ տարածքները լինեն այն ինչ որ խոստացել են Թուրքիային, լինեն։ Դա արդեն մի քիչ ավելի ուշ փուլում է։ Չէ, այդ եթե հաջողին գործիք օգտագործել Թուրքիային, իրականացնել այս փուլի ծրագրերը, հաջող փուլը դառնալու է Թուրքիայի հետ հաշիվներ մաքրելու պահը։ Հա, հիմա այդտեղ կարևոր բան կա, որ մինչև 30-ական թվականները իրանք նպատակ ունեն Հայաստանի Հանրապետության հետ կապված։ Հայաստանը ինքը ուներ գտնվում է մեծ արևելք Բեկման գոտի։ Բեկման գոտի նշանակում է այդտեղ որոշող process-ները բեկում են աշխարհակաղակական իրավիճակը ամբողջ աշխարհում, աշխարհակաղակական գործընթացները։ Ով որ տիրապետում է այդ գոտու գլխավոր ուրեմն աշխարհակաղակական տարերի սուբյեկտների, ակտորների, ուրեմն աշխարհակաղակական վարքին եւ փորձում է դիսբալանս մտցնել ի օգուտ այս կամեն ուժի։ Նայել որոշողն է ընդհանուր կայունությունը կամ անկայունությունը իրենց ծրագրերին համապատասխանությունը եւ այլն։ Դրա համար հիմա Հայաստանը ինքը ունի մի կարևոր ֆունկցիա, ունեցել է Հայաստանի ամբողջ աշխարհակաղակական ամենակարևոր արժեքը, դա սանիտարական կարդոնի ֆունկցիան է։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է Թուրքիայի ՆԱՏՕ-ի նաև էքսպանսիայի դեպի արևելք էքսպանսիայի դեմ պահակակետ աշխարհակաղակական։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ հայը բացարձակ իրավունք ունի Սյունիքի գոնե միթիս հող հանձնելու։ Սյունիքը դա մեր աշխարհակաղակական կշիռն է, մեր աշխարհակաղակական կշիռն ապահովող ամենակարևոր բաղադրիչներից է, ասենց գոնե ասեմ, եթե ոչ, եթե թողնենք մի կողմ հայը որպես իր գենետիկ ուժը, հայի գենետիկ ուժը, ինքը Սյունիքը չափազանց կարևոր է, եւ մենք պարտավոր ենք ամեն ինչ անել, որպեսզի պաշտպանենք մեր հայրենիքը։ Բայց ես ուզում եմ ասեմ նաեւ մի բան, մենք պետք է պատրաստ լինենք, մենք պետք է իրողություններին, հեքիաթների եւ երազանքների գիրկը չընկնենք։ Առաջիկայում 3 ուժեր, 3 ուղղ գաղափարախոսությունների իրագործման նուղված հետևողական ջանքեր են իրականացվելու եւ հենց հիմա իրականացվում են Մոսադի, Միվեցի եւ այլ հատուկ ծառայությունների, մոնդիալիստական եւ սիոնիստական գաղափարներն առաջնորդող հատուկ ծառայությունների կողմից։ Խոստանում են թուրքական եւ ադրբեջանական իշխանություններին շատ բաներ, տարբեր խոստումներ, իրենց պաշտպանելու, այլ հողեր նվաճելու, Իրանը քանդելով մեծ Ադրբեջան ստեղծելու Հայաստանի եւ Իրանի հաշվին, Թուրքիան էլ խոստանում են մեծ Թուրան, մեծ թուրքական պետություն եւ այլ, եւ ամեն ինչ անելու են, որպեսզի դա լինի։ Դա անում են ինչի համար։ Դա անում են մեծ աշխարհակաղակական սալը ջարդելու համար, Ռուսաստանի աշխարհակաղակական ազդեցությունը ամբողջ գոտին մասնատելու, ֆրագմենտացնելու համար։ Եվ ստեղ նպատակը, ուրեմն միջև 30 թիվը, այդ 6 փուլը, որ նշված է ամբողջ աշխարհի քաոսի տանելու եւ համաշխարհային կառավարությանը ենթարկելու, այդտեղ ուրեմն Սիրիայի հետ կապված իրենց նպատակները չհաջողվեցին, չիրագործվեցին լիովին, եւ ուզում են փոխել Հայաստանով այդ ամբողջը։ Սա պետք է մենք հասկանանք։ Եվ նաեւ մի բան ասեմ, ես չգիտեմ ինչքան ժամանակ մենք ունենք։ Շատ քիչ, 3 րոպե։ Հա։ Ես ուղղակի շատ կուզենայի նաեւ դուք եթե կարող եք անդրադառնալ, այս խաղաղության օրակարգացված այս ամբողջ դրամաբանության մեջ է աշխատում Նիկոլ Փաշինյանը, խաղաղության օրակարգը։ Ուրեմն գիտեք ինչ։ Վաղնի դեպ հանդիպում է լինելու Նիկոլ Փաշինյան Ալիև։ Ես գուցե շեղեցի ձեր այդ գլոբալ մեծ խնդրից, բայց մարդկանց նաև դա շատ խիստ հետաքրքիր է։ Ուրեմն այսօրվա իշխանությունը ինքը շատ լավ հասկանում է, որ խաղաղություն լինել չի կարող։ Ինքը դա հասկանում է։ Դա ոչ դուք որ փորձում եք իրեն որ հասկացնեք, ինքը չի, ձեզ թվում է որ ինքը չի հասկանում եւ այլը, այդպես չի, ինքը շատ լավ հասկանում է։ Հայաստանը գրավված է։ Հայաստանում այսօր իշխում է օկուպացիոն վարչակարգը նշանակված։ Այդ օկուպացիոն վարչակարգի նշանակման ամբողջ process-ը կբացահայտվի առաջիկայում։ Ոչ թե կբացահայտվի մեկ կամ երկու անձ գիտեն, իրանք կբացահայտեն, այլ ամբողջ այն գործընթացները, որոնք լինելու են,
իրենք բացահայտելու են դա։ Դրանք, այո, դուք շատ բաներ եք իմանալու, թե ինչպես է Հայաստանում իշխանափոխություն իրականացվել, ինչ պայմանավորվածություններով է դրանք եղել, եւ դուք իմանալու եք նաեւ ինչ ծրագրերով են եղել։ Եվ այդ ծրագրերից այսօրվա իշխանությունը կրող անձը իր առանձին իրեն իմի բանը առանձին իրեն հատկանիշներից ելնելով ինչ չափով է շեղվել, ինչը չի ստացվել եւ այլն եւ այլն։ Հայաստանը Թուրքիայի հետ իրավունք չունի դա չի կարելի, նույնիսկ խաղաղության դեպքում մենք չունենք այն ժողովրդագրական եւ տնտեսական ներուժը եւ հզորությունը, որը կարողանանք դիմակայել։ Հայաստանը Հայաստանի կնակլանելուն, ոչնչացնելուն ուղղված քաղաքականություն է իրականացվում, եւ այսօրվա իշխանությունը ինքը շատ լավ գիտի, որ ինչ հետևանքներ են լինելու։ Հայաստանի հանրապետությունը եւ բոլոր քաղաքական ուժերը, ես հիմա չեմ ուզում դրանց անդրադառնամ, ես դրանք առանձին թեմա է, այդ բոլոր ուժերը այս պահին պետք է փորձեն կանխարգել են այդ բանը։ Հայաստանը հնարավոր է, ես դա ուզում եի հարցնել ձեզ, դե եթե կա այդ ծրագիրը եւ այլն, այդ հետաքրքիր միտք ասացիք, Սիրիայի պարագայում այնուհանդերձ իրենք ձախողել են փաստորեն երկրը։ Սիրիայի պարագայում հնարավոր է, որ մենք եւս կարողանանք հասնել, բայց ես չեմ յուրաքանչյուր հայ չի ուզի, որ Հայաստանում լինեն Սիրիայի այդ դեպքերը, նույնիսկ վերջնական իրանց նպատակները չիրագործվեն, բայց լինեն այդ դեպքերը, դրա համար գիտեք ինչ, որպիսի թերի չլինի իմ ասելը, ընդհանուր Հայաստանի ընդհանրապես անվտանգային նոր համակարգի ստեղծման եւ այլն այդ հարցերը մի հատ առանձին հաղորդում կա, ես կասեմ, որ ինչ մոդել են մեզ պարտադրել եւ այդ մոդելով մեզ ուր են տանում, եւ նաեւ որի ներսում այսօր գործում են բոլոր քաղաքական ուժերը։ Այսօր ինչ քաղաքական ուժեր կա նաև ընդդիմություն կոչվածներ։ Դա մեկ այլ թեմա է, պարոն Սարբեկյան, բայց այնուհանդերձ եթե խնդրեմ շատ կարճ Արցախի հետ կապված, այլ ինչ կասեք, այդ ամբողջ ծրագրերում չեմ կարծում, որ Արցախը դուրս մնացած լինի։ Ինչ են Արցախի հետ կապված ճակատագիրը այդ աշխարհն իրենց կողմից կլանող ուժերը, ինչ ճակատագիր են վերապահում, հա, իրենց ծրագրերում կա Արցախը, թե փոքր հատված է ուշադրությունը չի դարձվում։ Գիտեք ինչ բաներ կա, որ ուղղակի մարդիկ որ չեն հավատա, ես չեմ ուզում դրա մասին բարձրաձայնեմ, բայց այն ինչ որ հնարավոր է, որ ընկալելի կլինի, նպատակը դա այս պահին, ուրեմն թուրքական, ադրբեջանական եւ թուրքական ուժերին օգտագործելն է մաքրելու Արցախը Հայաստանի հայերից, բացարձակ, դրանից հետո իրենք ունեն այլ նպատակներ, այսինքն դա արդեն մոնդիալիստական մոնդիալիզմի շրջանակներում, երբ որ մակրոտարածաշրջաններ իրենք փորձեն դնել, դա ուզում են 30 թվից հետո անեն, դրանից հետո արդեն այդ կորպորացիաների ղեկավարներ, այդ հրեական էլիտան ինքը նպատակներ ունի այդ ժամանակ, արդեն Արցախը ու Արցախը հատկապես Արցախը ու Հայաստան իրենց համար դա դրախտ է, իրենք ասում են մենք գրավեր ենք դրախտը։ Այսօր արդեն համարում են դրա։ Այո, համարում են, եւ դրա համապատահական չի է սիմվոլիկաները, որ խփած աստեղ։ Եվ դուք իմացեք նաեւ, որ այն էլ կներեք 2800 Երևանի տոնակատարության։ Ես մի կարևոր բան եմ ուզում ասեմ, այն մարդիկ, ովքեր բոլոր 4 իշխանությունները այս մոդելների մեջ են եղել, մոդելներն իրագործել են, բայց այս իշխանության մարդիկ, ովքեր եկել են հիմա իշխանության, որ եւ նստած են այդ նախարարների աթոռներին եւ այլ, իրանք նույնիսկ պատկերացում չունեն խորքային, թե իրանք ինչի մեջ են հիմա։ Ինչ ծրագրերի համար են իրենց օգտագործում, իրանք պատկերացում չունեն, իրանք այդ 500,000, 1 միլիոն, չգիտեմ, 100,000-500,000 դրամ աշխատավարձներ այդ նախարարban որ ստանում են, իրանք չգիտեն, որ իրենք այդ ինչի դեմ են իրենք վերցնում այդ փողը։ Ես հատուկ ուզում եմ այս շեշտեմ։ Եվ նաև մի բան, որ մեր երկիրը ես ուզում եմ դիմեմ դրսում ապրող հայերին։ Հայրենիքին իրեն վտանգի ժամանակ իրավունք չունի ոչ մի մարդ թողի։ Ինչպես իրավունք չունի թողի ծեր ծնողին հիվանդ լինելու ժամանակ։ Հայրենիքը ծեր ծնողի հիվանդ հայրենիքը ծեր ծնողի կարգավիճակի բան է, որը խնամքի կարիք ունի։ Եվ այդ ձեր խնամքը, ձեր հավաքած վաստակած փողերը, դրամնը, որ վաստակել եք դրսում, այս պահին հայրենիք գալով եւ հայրենիքում ներդնելով դուք ցույց կտաք ձեր պարտքը։
որպիսի որոշակի ժամանակ հետո այնպես չլինի, որ այդ հայրենիքը դուք կորցնեք ու հետո նորից կենացների վերացեք, կենացների ժամանակ միայն հայրենիքի մասին հիշեք եւ այլը։ Դիմում եմ դրսի հայերին, ովքեր հնարավորություն ունեն Հայաստան գալու, ովքեր կարող են թեկուզ ավելի քիչ գումար Հայաստանում աշխատելով իրենց հայրենիքում լինելու, միայն հայրենիքում լինելով դուք ձեր պարտքը, հայի պարտքը իր հայրենիքի, սուրբ հայրենիքի, մեր Հայաստանի նկատմամբ դուք ուրեմն որոշ մասը կտակ այդ պարտքի։ Դրա համար էս շատ կարևոր է, որ մեր հայրենակիցները իրենց հայրենիքը չլքեն, իրենց, իսկ այն մարդիկ, ովքեր ուզում են Հայաստանից գնան, Հայաստանին տրվելու է շանսը ծաղկելու, վերել կապրելու շանսը տրվելու է։ Մնացեք ձեր երկրում, պայքարեք ձեր երկրում, փորձեք հասկանալ, փորձեք կատարելագործվել, գնալ դեպի ճշմարտությունը, եւ ձեր երկիրը ճշմարտության, մեր հայի գենի, ուժի, ներուժին համապատասխան երկիր դարձնելու։ Շատ շնորհակալ եմ, պան Սարիբեկյան, ինչպես նկատում են նաև այժմ մեր հեռուստադիտողները, շատեր ուզում են լսել, դարձյալ ձեզ, և արդեն խնդրում են նաև ինձ, որպեսզի ես ձեզ նորից հրավիրեմ, դուք իհարկե գիտեմ շատ հաճախ չեք սիրում եթերում լինել, բայց գուցե նաև ընդառաջ կգնանք մեր հեռուստադիտողների խնդրանքին և շարունակելի կդարձնենք սա, որովհետև ժամանակն ավարտվել է արդեն, ես եթերի մեջ չկարողացա նաև, դուք խոսքը ձեզ շատ ընդգրկուն է և հնարավոր չի բնականաբար մեկ եթերի մեջ տեղավորվել։ Այնուհանդերձ, այնինչ ասացիք, շատ շնորհակալ եմ։ Այո, պետք է բացել մեր ժողովրդի աչքերը, եւ պետք է ցույց տալ, թե ինչ է կատարվում, եւ մենք պետք է իմանանք, թե ինչ ծրագիր է իրականացվում ազգերի դեմ, այդ թվում նաեւ հայ ժողովրդի հայության դեմ։ Շնորհակալ եմ այսօրվա վերլուծության համար, հուսամ հաջորդ անգամ մենք ավելի կոնկրետ կխոսենք Հայաստանի հետ կապված։ Այդպես պայմանավորվեցինք։ Շնորհակալ եմ, պան Սարիբեկյան։ Հիշեցնեմ իմ հեռուստադիտողին, ես այսօր զրուցում էի Վերելք ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնի նախագահ Սասուն Սարիբեկյանի հետ։ Լավ եղեք, կհանդիպենք։